Քչերը գիտեն, որ պնդուկը համարվում է հակադեպրեսանտ։ Օրական 100 գրամը կօգնի ազատվել սթրեսից։ Պնդուկում շատ են վիտամիններ Ա-ն և Ե-ն, ինչը բարելավում է ուղեղի աշխատանքը։ Ասում են, օրգանիզմն ավելի հեշտ է յուրացնում պնդուկի և ոչ թե ընկույզի ճարպերը։ Մի հավատացեք, դա միֆ է։ Պնդուկը նպաստում է լեղապարկի քարերի քայքայմանը, կերակրող մայրերի դեպքում կաթնարտադրությանը։ Օգտակար է երիկաններին, ճիճված պան է։ Այն օգտակար է սիրտանոթային հիվանդությունների, սակավարյունության, երակների վարիկոզ լայնացման դեպքում։ Պնդուկը մաքրում է օրգանիզմը և ամրապնդում իմունային համակարգը։ Ընդեղենի այս տեսակը դրականորեն է ազդում հասակի և մկանային հյուսվածքների զարգացման վրա։ Պնդուկի օրական չափաբաժինը 100 գրամ է, չարաշահումը կարող է առաջացնել գլխացավ։ Պնդուկը պետք է պահել հերմետիկ փակվող անթափանց տարայում և սառը վայրում, հեռու կողմնակի հոտերից։ Եվ հիշեք, բնությունը կարող է հրաշքներ գործել, բայց այդ հրաշքներից պետք է օգտվել բժշկի խորհրդով։